Խալերը հաճախ հայտնվում են որպես մանր մուգ շագանակագույն բծեր և առաջանում են գունակ ձևավորող բջիջների կուտակումների պատճառով։ Մարդկանց մեծամասնությունը ունի 10-ից 40 խալ, որոնք հայտնվում են մանկության և պատանեկության տարիներին և կարող են փոփոխվել արտաքին տեսքով կամ ժամանակի ընթացքում գունաթափվել։ Խալերի մեծ մասը անվնաս է։ Խալերը առաջանում են, երբ մաշկի բջիջները, որոնք կոչվում են մելանոցիտներ, աճում են կուտակումներով կամ խմբերով։ Մելանոցիտները հիմնականում ցրված են ամբողջ մաշկի վրա։ Դրանք արտադրում են մելանին, բնական գունակ, պիգմենտ, որը մաշկին գույն է հաղորդում։ Սովորական խալը փոքր շագանակագույն բիծ է, սակայն խալերը լինում են տարբեր գույների, ձևերի և չափերի։ Կարող են լինել շագանակագույն, դեղնաշագանակագույն, սև, կապույտ, կարմիր կամ վարդագույն։ Դրանք կարող են լինել հարթ, կնճռոտ, տափակ կամ բարձրացած։ Դրանցից կարող են մազեր աճել։ Խալերի մեծ մասը ձվաձև է կամ կլորավուն է։ Խալերը սովորաբար ունեն մոտ 6 մմ տրամագիծ։ Ի ծնե առկա խալերը, բնածին նևուսները, կարող են սովորականից ավելի մեծ լինել, ծածկելով դեմքի մի մասը՝ իրանը կամ վերջույթը։ Խալերը կարող են զարգանալ մարմնի ցանկացած մասում, ներառյալ գլխամաշկը, թևատակերը, եղունգների տակ և մատների միջև։ Դրանցից շատերը զարգանում են մինչև 50 տարեկանը։ Խալերը կարող են ժամանակի ընթացքում փոփոխվել կամ անհետանալ։ Դեռահասության և հղիության ընթացքում կապված հորմոնային փոփոխությունների հետ դրանք կարող են դառնալ ավելի մուգ և ավելի մեծ։ Աչքերի, այտերի և քթի շուրջ շագանակագույն բծերի կուտակումները երբեմն կոչվում են մսային խալեր, սակայն դրանք իրականում սև պապուլոզ դերմատոզ են, սեբոռեային կերատոզի մի տեսակ, այլ ոչ թե գունակ ձևավորող բջիջների կուտակումներ, նևուսներ։ Սև պապուլոզ դերմատոզները ավելի տարածված են սևամորթ կանանց մոտ։ Մսային խալերը մելանոմայի վտանգ չեն պարունակում, սակայն դրանք կարող են բուժվել, եթե դրանք համարում եք կոսմետիկ խնդիր։ Անսովոր խալեր, որոնք կարող են վկայել մելանոմայի մասին։ Խալը կարող է լինել մաշկի քաղցկեղի նշան, եթե այն ունի անկանոն եզրեր կամ ասիմետրիկ ձև, կամ եթե փոխում է իր գույնը, ձևը, չափը կամ մաշկից բարձրությունը։ Եթե ունի ասիմետրիկ ձև, խալի մի կեսը նման չէ մյուս կեսին։ Խալերը, որոնք ունեն անկանոն խազերով կամ թեփոտված եզրագծեր։ Գոյացություններ, որոնք փոխել են գույնը, ունեն շատ գույներ կամ ունեն անհամաչափ գույն։ Խալի մեջ նոր աճ, մոտ 6 մմ-ից ավելի մեծ մոլի մեջ։ Խալեր, որոնք փոխվում են իրենց չափով, ձևով, գույնով։ Նաև կարող են զարգանալ առաջացնելով նոր գանգատներ և ախտանիշներ, ինչպիսիք են քորը կամ արյունահոսությունը։ Քաղցկեղային չարորակ խալերը մեծապես տարբերվում են արտաքինից։ Որոշները կարող են ցույց տալ վերը թվարկված բոլոր փոփոխությունները, մյուսները կարող են ունենալ միայն 1 կամ 2 անսովոր հատկանիշ։ Եթե ձեր խալը անսովոր տեսք ունի, աճում է կամ ձևափոխվում է, անպայման պետք է դիմել բժշկի։ Իսկ ընդհանրապես խալերի մեծ մասը բուժման կարիք չունի։ Եթե ամաչում եք խալի առկայության համար, կարող եք դիմահարդարում փորձել այն թաքցնելու համար։ Եթե ունեք խալից աճող մաս, կարող եք փորձել այն կտրել մաշկի մակերեսին մոտ կամ պոկել այն։ Ամեն անգամ, երբ պատահաբար վնասում կամ գրգռում եք խալը, մաքուր պահեք տարածքը։ Եթե խալը չի լավանում, դիմեք ձեր բժշկին։ Դուք կարող եք խոսել բժշկի հետ խալը վիրահատական ճանապարհով հեռացնելու մասին, եթե այն անհանգստացնում է ձեզ կամ եթե նկատում եք դրա մեջ կասկածելի փոփոխություններ։ Խալերի հեռացումը կարճ ժամանակ է պահանջում և սովորաբար կատարվում է ամբուլատոր պայմաններում։
Բժիշկը թմրեցնում է խալի շուրջը և հեռացնում է այն, անհրաժեշտության դեպքում առողջ մաշկի հետ միասին։ Միջամտությունը կարող է մշտական սպի թողնել։ Սև մաշկ ունեցող մարդիկ ենթարկվում են վիրաբուժական այլ կողմնակի ազդեցությունների ավելի մեծ ռիսկի, ինչպիսիք են գունային պիգմենտային փոփոխությունները կտրվածքի տեղում և կելոիդային սպիները։ Եթե նկատեք, որ խալը կրկին աճել է, անհապաղ դիմեք բժշկին։ Այս միջոցները կարող են օգնել սահմանափակելու խալերի զարգացումը և խալերի հիմնական բարդությունը՝ մելանոման։ Ծանոթացեք ձեր խալերի գտնվելու վայրին և ձևին։ Պարբերաբար զննեք ձեր մաշկը՝ փնտրելու փոփոխություններ, որոնք կարող են ազդարարել մելանոմայի մասին։ Կատարեք մաշկի ինքնաքննություն ամիսը մեկ անգամ։ Հայելիների օգնությամբ ստուգեք ոտքից գլուխ, ներառյալ ձեր գլխամաշկը, ափերը, եղունգները, թևատակերը, կրծքավանդակը, ոտքերը և ոտնաթաթերը։ Պաշտպանեք ձեր մաշկը, միջոցներ ձեռնարկեք ձեր մաշկը ուլտրամանուշակագույն ճառագայթումից պաշտպանելու համար, օրինակ արևից կամ սոլյարիից։ Ուլտրամանուշակագույն ճառագայթումը կապված է մելանոմայի ռիսկի բարձրացման հետ։ Խուսափեք արևի ամենաուժեղ ճառագայթներից՝ առավոտյան 10-ից մինչև 16-ը։ Փորձեք պլանավորել բացօթյա գործունեությունը օրվա այլ ժամերի համար։ Երբ դրսում եք, ստվեր փնտրեք կամ օգտագործեք արևապաշտպան հովանոց։ Կիրառեք արևապաշտպան քսուկ դուրս գնալուց մոտ 30 րոպե առաջ, նույնիսկ ամպամած օրերին։ Օգտագործեք արևապաշտպան քսուկ առնվազն 15 SPF-ով։ Կիրառեք այն առատորեն և նորից քսեք յուրաքանչյուր 2 ժամը մեկ կամ ավելի հաճախ, եթե լողում եք կամ քրտնած եք։ Ծածկվեք, խուսափեք սոլյարիներից և ուլտրամանուշակագույն լամպերից։ Դրանք արձակում են ուլտրամանուշակագույն ճառագայթներ և կարող են մեծացնել մաշկի քաղցկեղի ձեռ ռիսկը։